Երգչուհի Սուսաննա Պետրոսյանը, որքան հանդիսատեսին հետաքրքիր է իր երգերով, նույնքան էլ անձնական կյանքով։ Երգչուհին ամուսնությունից հետո մասնագիտական պասիվ փուլում է։ Այս երգչուհին պասիվ է նաև անձնական կյանքը շատ հանրային դարձնելու տեսանկյունից։ Star News-ն այսօր ներկայացնում է նրա ընտանիքը։ Երգչուհու ամուսինը Գևորգ Գասպարյանը մասնագիտությամբ բժիշկ կենսաքիմիկ է։ Դեռ հարաբերությունների սկզբնական փուլում Սուսաննան պատմել է իրենց պատահական հանդիպման մասին։ Հանդիպել ենք շատ պատահական ու հետաքրքիր ձևով, բայց հետագայում, երբ հիշել ենք այդ դրվակը, հասկացել ենք, որ ամենևին էլ պատահականություն չէր։ Իսկապես, որ պատահական այսքան գեղեցիկ ընտանիք չի կարող ստեղծվել։ Նշենք նաև, որ զույգը երկու երեխա ունի՝ 4-ամյա Ալիսան և 10-ամսական Մարկը։ Ձեզ ենք ներկայացնում այս գեղեցիկ ընտանիքից մի քանի այլ լուսանկար։